որ մրգերն են, որ լավացնում եւ երկարեցնում են ձեր առողջությունը։ Իհարկե, նուռը, լիմոնը, խաղողը սև, հապալասը եւ խնձորը։ Սիրելի իմ ժողովուրդ, այն պարունակում է, այս բոլոր մրգերը պարունակում են վիտամինների, հակաօքսիդանտների, վիտամին C-ի, կյանքը երկարացնող բոլոր միկրոէլեմենտների հրաշալի հատկանիշ, որը հենց կարևոր է ձեր առողջության համար, բայց ասեմ, այն պետք է օգտագործեք չափի մեջ եւ անպայման ձեր աղեստամոքսային տրակտի վիճակը կարգավորեք եւ հետազոտեք, նաեւ բուժեք, որովհետեւ լյարդը, եթե ճարպակալած է, եթե ենթաստամոքսային գեղձը խնդիր ունի, եթե սիրտ-անոթային համակարգը լավ չի աշխատում, մրգերը չեն կարող օգնել ձեզ։ Այդ դեպքում պետք է կատարել սրտի էխոսրտագրություն, 5000 դրամ դուք մուծելով կարողանում եք իմանալ ձեր սրտի վիճակը եւ նաեւ անպայման որովայնի սոնոգրաֆիա, որպեսզի ձեր ստամոքսի վիճակը եւ նաեւ լյարդի վիճակը կարողանաք իմանալ ինչպիսին է եւ բուժել։ Սիրելիներս, այս ամենի հետ միակ բուժողը դուք եք ձեր օրգանիզմի, որովհետեւ առողջացնելով ձեր օրգանիզմը, կարգավորելով ձեր ներվային համակարգը, կարգավորելով սննդակարգը եւ քունը, ամեն ինչը մեկը մյուսի հետ խիստ կապված է, իսկ ամենակարևորը՝ պետք է ավելացնեք ձեր մեջ բարություն, որովհետեւ այն ինչ օգտագործում եք, եթե բարությամբ չօգտագործեք, ձեզ երբեք չի օգնի։ Մայր բնությունը հոգ է տանում ձեր համար, իսկ դուք